Եվ այսպես բարի օր, սիրելի բարեկամներ, ողջունում եմ բոլորիդ։ Այսպիսով մենք եթերում ենք կրկին եւ այս առիթով սխմեք լայք տեսանյութի տակ, բաժանորդագրվեք մեր ալիքին եւ եթե ունեք ցանկություն մեզ աջակցելու, ապա հղումը դրված է տեսանյութի ներքևում, մտեք այդ հղումով եւ ինչքանով որ ցանկանաք աջակցեք մեր ալիքին։ Եվ այսպես Բագրատ Սրբազանը հայտարարում է, որ կրկին իրենք գալիս են հանրահավաքի։ Այն մնացած հանրահավաքները Դորդուբեշ էին արել ժողովրդի լեզվով ասած, հիմա եկել են նոր հանրահավաք, արդեն սա կլինի երրորդ մեծ հանրահավաքը հանրապետության հրապարակում։ Ֆինանսավորումը ով է անում, չգիտես։ Մենք առաջին օրը հայտարարեցինք, երբ որ այս մարդը Տավուշից ոտքով գալիս էր, եւ մենք տեսանք, որ Երևանի հանրապետության հրապարակում դրված բեմը այդքան էլ Բագրատ Սրբազանի դեմ չէր, այսինքն այդ բեմը, եթե այդտեղ պետքա տեղադրվեր, պետքա լիներ ինչ-որ կամ պիկապ մեքենա, որ կանգներ վրեն խոսար, այսինքն եթե դու մաքուր մարդ ես, չունես ֆինանսավորում, քեզ չեն աջակցում ինչ-որ սև ուժեր, դու պետքա նաև հասարակ լինես, բայց այնպեսի դեմ էին կառուցել, որ այդտեղ կարել էր Եվրատեսիլյան ինչ-որ ելույթներ էլ անցկացնել։ Այդուն փողերով ես դու բեմը բերել դրել հանրապետության հրապարակում, այդպես ամիսներով մնա այդտեղ։ Դրա օրավարձը կամ ժամավարձը ընդհանրապես ժողովուրդ դուք տեղյակեք ինչքանա։ Տասնյակ հազարավոր դոլարների մասին ենք մենք խոսում։ Մի հատ $1000 օգտություն չուղարկեցիք լորեցիներին, բայց դուք տասնյակ հազարավոր դոլարներ տալիս եք, որ գա կանգնեք այդ բեմի վրա ու կապիկություն անեք։ Հայաստանի ժողովրդին չեք կարողանում խաբել, չեք կարողանում նույնիսկ ձեր առջև կանգնած մարդկանց խաբել, որովհետև այդ մարդիկ եկել են փող աշխատեն։ Տարբեր տեսանյութեր, ձայնագրություններ, որ հրապարակվում են, որ եկել են փող են տվել եւ այլն, սրա մասին պետքա լինի հստակ հաղորդում, պետքա լինեն ձերբակալվածներ, որպեսզի ես ամեն ինչը չշարունակվի։ Հայաստանում դատական համակարգ, իրավապահ համակարգ, ամեն ինչ, չգիտես ուր է գնում, չգիտես ովքեր են ղեկավարում, չգիտես ո՞նց են ղեկավարում, ըը դուք ո՞նց եք ղեկավարում, որ այսօր հանցագազմը այսպես մեծացել է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում դպրոցներ են մտել նարկոտիկ, մարիխուանա եւ այլն եւ այլն։ Տելեգրամով հանգիստ վաճառում են։ Սա դեմը առեք, Հայաստանի երիտասարդությունը, նոր սերունդները փչանում են։ Երկե այդտեղ նաև գալսա ծանողից, նաև գալսա դպրոցի խստությունից, ուսուցիչներ եւ այլն, ում հետ երեխան շփվում է, այդ մարդիկ պատասխանատու են այդ երեխայի համար։ Բայց նաև պետքա հանցագործությունները կանխել, այսինքն չպետքա հույսը դնել երեխայի կամ ծնողի վրա, որ Telegram-ով այդ երեխան չփնտրի մարիխուանա եւ չգնի։ Ամենադաժան պատճին, որ արժանացնեիք սրի կամերին, այսօր մարիխուանան Հայաստանում չէր վխտա։ Դուք այդ չեք անում, միտինգներին փողով մարդ են բերում, չեք ձերբակալում, ինչքան կեղծարարություն ասես արեցին, չեք ձերբակալում այդ մարդկանց, ինչի հայտարարում եք, որ սենց փողով եկել են։ Հա փողով եկել են, գնա բռնի տար դատի, հայտարարում ես որ ինչ, եթե այդ մարդը պետք է ազատության մեջ մնա։ Եվ ես իրավապահ համակարգը դուրս ա եկել Հայաստանի վարչապետի դեմ այս գործողություններով, եւ եթե մենք այսօր սենց խոսում ենք, Նիկոլ Փաշինյան, դուք լսեք, սա նաև ժողովրդի խոսքն ա ձեզ, մենք խոսում ենք ժողովրդի անունից, մեզ ոչ մի ֆինանսներ եւ այլն աջակցություն, ընդդիմություն, իշխանություն չկա, այսպիսի բան գոյություն չունի, մենք խոսում ենք ժողովրդի անունից, Հայաստանի Հանրապետության այն ժողովրդի, ովքեր որ հեղափոխության արժեքները գնահատում են ու ցանկանում են, որ այն ինչի համար իրենք դուրս էին եկել փողոց, դրանք դառնա իրականություն, եւ մենք վստահ ենք, որ դա իրականություն կդառնա։ Հարգելի պարոն Փաշինյան, եթե դու ուզում ես ժողովուրդը չհիասթափվի քեզանից, կամ եթե հիասթափվել է կրկին, վստահի քեզ, իրավապահ համակարգը ես բռնի մի թափ դուր, տես ինչքան կեղծավորներ, ինչքան սրիկաներ, ինչքան մանիպուլատիվ գործողություններով զբաղվող մարդիկ են թափվում։ Իրանք ուղղակի այս ժողովրդի պետականությունը ուզում են խլել, Հայաստանի ժողովրդին ուզում են սարքել նախկինում ոնց կային,
ժողովրդին սարքեն անգործ, անաշխատունակ, Հայաստանի ժողովրդը սովից փախնի ուրիշ երկրներ, ովքեր էլ որ չկարողանան փախնեն, 5 տարին մեկ տանեն մի հատ 10,000 անոս, 20,000 անոս ցույց տան, որ գնան էլի ինտերվեն իշխանություն դառնան։ Այս ԿԳԲ-ի հին, այսպես ասած, ուսանողներ, ովքեր որ աշխատում են իրավապահ մարմնում, այդ որ շատ մարդիկ թալանեցին պետությունը, ունեն մեծ կարողություն եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս, ոչ մի բան ձեռներից չխլեցիք, շատ քչերից խլեցիք, էդ էլ ենք ասում, որ արել եք, բայց լավ չեք արել, ում որ պետքա չեք արել, դրա համար եկել են թռել են, այսօր միտինգներ են անցկացնում Հայաստանի Հանրապետությունում, չգիտես ինչ են անում, եկեղեցին մտցրեցին, պախարակեցին քաղաքականության մեջ, ձեզ ով էր թույլ տվել հայոց սրբությունը, որ մենք քրիստոնեությունը առաջինն ենք ընդունել, սա սրբություն է, սա հարգանքի արժանի եւ գլուխ գովալու բան է ամբողջ աշխարհի առջև, այդ որ մենք ոչ մի բան չունենք գլուխ գովալու, գոնե այս մի բանը կար, այդ է դուք պղծեցիք։ Հիմա ուրիշ ազգերը ասում են, լավ որ դուք եք ընդունել քրիստոնեությունը, ինչ է ձեր եկեղեցու վիճակ, ինչի մարդիկ չեն գնում աղոթեն, ինչի մարդիկ եկեղեցի չեն մտնում, ինչի ձեր վեհափառը ժողովրդավար չէ, ժողովրդի այդ մարդը չի սիրում շփվի, արա ոնց կարաս դու լինես վեհափառ հայրապետ եւ ժողովրդին չսիրես, չգնաս ժողովրդի դարդ ու ցավով ապրես, ժողովրդին մոտ չլինես, մենք հարգում ենք ժողովրդավարությունը, եթե ինչ որ բան ժողովրդավար չէ, մենք դրա դեմ ենք, եթե դուք ժողովրդից վեր եք ձեզ դասում, դուք ժողովրդի ոտքի տակը կտեսնեք։ Սա խոսքը վերաբերվում է բոլորին, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունն էլ է ժողովուրդը, վեհափառն էլ է ժողովուրդը, բայց այստեղ մի բան կա, այդ իշխանությունը կարողանում ենք փոխել, վատը գնում է գալիս է լավը, բայց այս վեհափառ եւ այլն ոնց փոխենք, ոնց փոխենք, մենք չենք սիրում այս մարդկանց, պետքա ժողովուրդը ընտրի կամ ժողովրդի կողմից ընտրված մարդիկ ընտրեն այս մարդկանց, ժողովրդավար չեք կարողանում լինել, ժողովրդին չեք սիրում, մի բան էլ քաղաքականության մեջ եք մտնում, փորձում եք խառնել իրավիճակը, փորձում եք ասել, եթե դու քրիստոնյա ես, ուրեմն պետքա կանգնես Սերժ Սարգսյանի կողմից կազմակերպված միտինգի կողքին, ապա ով եք դուք, որ ժողովրդին հրահանգավորեք, թե ժողովուրդը ում կողքին կանգնի, աստծո անուն պախարակողն էր, Հայաստանի ժողովուրդը հստակ իր դիրքորոշումը տվել է եկեղեցու նկատմամբ, եկեղեցի ասում ենք դուք եկեղեցի մի պատկերացրեք, դուք պատկերացրեք եկեղեցականներ, ոչ բոլորը, այնտեղ լավ մարդիկ կան, դուք պատկերացրեք վատերին, ում դուք հաստատ ճանաչում եք, այնպես չի որ ասենք անուններ տանք եւ այլն, եւ անուններ էլ կտանք, իրանք էլ գիտեն իրենց մասին ա սա, բայց ով որ լավն ա գիտի, որ իրա մասին չի ու ինքը հարգանքի արժանի է, դրա համար ենք մենք ասում այսօր պրծված ա եկեղեցականությունը, բայց միչև վերջ չէ, դեռևս հույս կա փրկության, եւ այդ հույսի համար պետք ա սրանք գնան, գան նորերը, ժողովրդավարները, բարիները, ժողովրդի սիրողները, որովհետեւ ամեն հեքիաթում, ֆիլմում, չգիտեմ, լավ բանի համար պայքարողները հասնում են լավ բան, այսինքն վերջում միշտ բարին հաղթում ա, դուք բարի չեք, դուք չար եք եւ Հայաստանի ժողովրդին չեք սիրում, դրա համար չունեք աջակցություն, գնացեք թող բարիները գան եւ բարին հաղթի եւ քրիստոնեությունը հաղթի եւ Հայաստանի ժողովրդը կրկին աղոթի, չնայած մենք ասում ենք այդ որ չեք սիրում տերտերներին եւ այլն եւ այլն, դուք մի դադարեք աղոթել Աստծուն, մի դադարեք կարդալ Աստվածաշունչ, հոգևոր սնունդ ստացեք եւ մի ասոցացրեք քրիստոնեությունը եկեղեցականների հետ, սրանք մարդիկ են, մահկանացուներ են, մերպես մարդ են, բայց մերպես արժանիքների չեն կարող տիրապետել, որոշների աչքերը փակվելա փող տեսնելուց, որոշները ձգտում են հարստության փառքի եւ այլն, բայց դուք ձգտեք ժողովրդավարության, սիրեք Հայաստանի ժողովրդին ու դուք կտեսնեք, թե ինչպիսի փառք, ինչպիսի հարստություն, ինչպիսի հոգևոր սնունդ եք դուք ստանում այդ ժողովրդից, երբ որ ժողովրդը ձեզ սիրի ու հարգի, դուք կլինեք աշխարհում ամենահարուստ մարդը, ինչը
բացարձակ գերագույն արժեք է։ Դուք չեք գնահատում ժողովրդի սերը, դրա համար ժողովրդը, որ ձեզ չի սիրում, մի բան էլ ավելի եք ագրեսիվ վերաբերմունք դրսևորում Հայաստանի քաղաքացիների նկատմամբ։ Հիմա միտինգ է հրավիրում, ասում է ամսի 9-ին եկեք միտինգի, դու Նիկոլ Փաշինյանին տվեցիր մի ժամ, մի ժամ տվեց, հետո ավելացրեց 10 րոպե, հետո տեսավ ես մարդը հրաժարական չի, արա դուք ով եք, որ ինքը հրաժարական տա ձեր մի ժամ տալուց հետո, այդ ինչ է իր արել, այդ ուլտիմատում է իր մտցրել, որ ինքը պետք է հրաժարական տար, այդ ինչ է իր արել, եկել ես մի ժամ ես տալիս, մի ժամ ունես հրաժարական տուր գնա, չենք ուզում ես լինի, չենք ուզում են լինի, ինչ եղավ, ինչ եղավ, դու ձախողեցիր ընդիմադիր հայացքներ ունեցող մեր հայրենակիցների, այսպես ասած, ցանկությունները, մենք որ խոսում ենք, մարդիկ կան ընդիմադիր են ու մեզ չեն հասկանում, մենք էլ իշխանական չենք, բայց մենք ոչ էլ այս ընդդիմության կողմնակիցն ենք, սիրելի հայրենակիցներ, այնպես որ եթե մենք այսօր խոսում ենք մի բանի մասին, դուք հավաստիացված եղեք, որ եթե դուք ընդդիմադիր եք, մենք ևս ձեր կողքին ենք, բայց մաքուր ընդդիմադիրների, ոչ թե ասում եմ փողով գնամ միտինգի։ Հայաստանում ընդդիմություն չկա, ներսում չկա, դրսում կարող է լինի, մենք կրկին ասել ենք, որ ընդդիմադիր տեսնում ենք Վարդան Ղուկասյանին, բայց հայհոյանքների, վիրավորանքների եւ այլն, այս ամենի հետ համաձայն չենք, եւ մենք համաձայն չենք, որ Վարդան Ղուկասյանը սկզբից աջակցում էր սրբազանին, զարմացել էինք ուղղակի, ինքը բացատրեց, թե դա ինչի է, այդպես ասաց հետեւյալը, որ ուզում էր փոփոխություն լինի եւ սկզբում փորձում էր թույլ տալ, ուղղակի թույլ տալ, միապ տեսնենք այս մարդը ինչ է անում, հետո այս տեստերը այնպես իրեն պահեց, որ հիմա Վարդան Ղուկասյանի ձեռքից չի պրծնում։ Մենք նաև ասացին, որ դուք Էդմոն Մարությանի այսպես նույն խոսակցականն եք տանում, Էդմոն Մարությանը ով է, չգիտես, իշխանություն է, ընդդիմություն է, մի հատ դառնում է իշխանություն, մի հատ դառնում է ընդդիմություն, չգիտես ինչ է անում այդ մարդը, 5 րոպե առաջ իշխանական էր, հիմա իշխանական չի, այսինքն մենք քամելիոնների հետ համաձայն չենք, մենք քամելիոնների հետ չենք աշխատում, իսկ Էդմոն Մարությանը քամելիոն է, եթե Նիկոլ Նասի արի քեզ տալիս են նա լավ պաշտոն, ինքը միանգամից կմոռանա իր ընդդիմադիր անցյալը, ելույթները եւ այլն, կվազի կնստի այդ պաշտոնին, Էդմոն Մարությանը այս մարդն է, բայց անկեղծորեն պետք է ասենք, Էդմոն Մարությանը նաև կարող է լավ աշխատի, ինքը խելացի մարդ է, կրթված մարդ է, բավականին լավ տիրապետում է ամեն ինչին, եւ եթե այսօր իշխանության մեջ իրոք ինքը լիներ, այսինքն դուրս չգար իր պաշտոնից, շատ դեպքերում միանշանակ հաջողություն կլիներ, եթե ինքը չլիներ կուսակցական, այսինքն ինքը կուսակցական շահը դնի մի կողմ, գնա աշխատի պետության համար, միանշանակ մենք հաջողած դուրս կգանք բոլոր հարցերում, որտեղ որ այս մարդը ներգրավված կլինի, որտեղ ինքը խելացի մարդ է, բայց շատ դեպքերում կուսակցական շահը գերադասում են պետական շահից, ինչը որ էլի չենք ընդունում, որովհետև մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը երկար տարիներ շարունակ հենց ձախողել են, վնասել են կուսակցությունները, եթե մի պահ վերանան կուսակցությունները, միգուցե պետությունը ոտքի կանգնի, որովհետև կվերանան այս կուսակցական շահերը, կվերանան նաև պետություն քանդել կամ մեկը մեկի ոտի տակ քանդել էս միջոցները, ու կմտածեն պետությունը զարգացնելու մասին, հույս ունենք, որ այդ օրը կգա, որ հանցագործները կհայտնվեն բանտերում եւ արժանիները կհայտնվեն իշխանությունում ու կղեկավարեն Հայաստանի Հանրապետությունը այնպես, որ ժողովուրդը իսկապես հաճույք ստանա եւ քաղաքականություն էլ չլսի, որովհետեւ իմանա, որ վստահելի մարդիկ են ղեկավարում, ամեն օր լուրեր չնա, իմանա, որ ամեն ինչ վստահված է, մարդիկ լավ աշխատում են, եթե սա իմանա ժողովուրդը, կգնա կաշխատի իր գործերով ու ինքը իր ընտանեկան բարեկեցությունը կապահովի, ամեն օր լարվածը չի սպասի ինչ-որ վատ լուրերի։ Եվ այսօր այսքանը այս տեսանյութի համար, շատ շուտով կրկին կհանդիպենք, սիրելի հայրենակիցներ, եթե ունեք հարցեր եւ առաջարկներ, ուղարկեք մեր էլեկտրոնային հասցեին, կհանդիպենք։